Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, եթերում Արարատյան խոհանոցն է ձեզ համար եւ ձեր սպասված հաղորդումը։ Շարունակում ենք ձեզ ներկայացնել ու տեսնել հարգելի հեռուստադիտողներ, որոնք կարծում եմ կհամալրեն ձեր ընտանեկան կերակրացանկը։ Եվ այսպես հարգելի հեռուստադիտողներ, շարունակում ենք մեր հաղորդումը եւ այսօր այն իրականացնելու ենք իմ հյուրի հետ։ Իսկ իմ հյուրն է Զվարթ Գասպարյանը, հայ խոհարարական ավանդույթների զարգացման եւ պահպանման հասարակական կազմակերպության խորհրդի անդամ, Ազնավուր ռեստորանային համալիրի ավագ խոհարար եւ մեր լավ բարեկամ։ Ողջույն Զվարթ։ Ողջույն ձեզ։ Ինչպես ես։ Լավ, շնորհակալություն։ Շատ ուրախ եմ քեզ այստեղ տեսնելու համար եւ առավել ուրախ եմ, որ քանզի դու լավ տրամադրվածության պես եկել այստեղ։ Միանշանակ։ Բայց ուզում եմ մի հայտարարություն անել մեր կազմակերպության հայտարարությունը, հարգելի հեռուստադիտողներ, հայ խոհարարական ավանդույթների զարգացման եւ պահպանման հասարակական կազմակերպությունը ապրիլի 19-ին ժամը 12-ին Աբովյանի քաղաքապետարանի դիմացի հրապարակում իրականացնելու է ձկան փառատոն։ Հրավիրվում եք բոլորդ եւ այնտեղ կունենաք դուք լավ միջավայր եւ ձկից պատրաստվող բազմապիսի ուտեստներ։ Ինչ ենք պատրաստելու։ Այսօր պատրաստելու ենք աղցան, հավի կրծքամսով, Հավի կրծքամիս, խորոված բիբարով, կարմիր, երևասպագդեղ, ձիթապտուղ, անկորից ձիթապտուղ, օգտագործելու ենք բոված ընկույզ, խեղճ ենք ուզում էլ բովեցինք, եւ խաշած բրինձ, այստեղ կա կանաչեղեն, թթվասեր եւ վերջ։ Որևէ գործում տեսնում ես իմ օգնությունը։ Եթե դու մինչև տապակես կրծքամիսը, ես կկտրտեմ արդեն խորոված բիբարը։ Ինչու ենք տապակում։ Տապակում ենք ձիթապտղի յուղով, այն շատ օգտակար է, գիտենք, հնարավորինս շատ է պետք օգտագործել։ Մանր պիտի կտրատենք, թե ամբողջական պիտի անենք։ Չէ, ամբողջական չէ, բնականաբար մանր։ Եվ նշենք, որ այս հավի կրծքամիսը նախորոք համեմված է, չէ։ Այո։ Լավ, ինչ կտորների։ Այսպես։ Այո։ Լավ է։ Այո։ Ուշադիր նայի, ճիշտ եմ անում արդյոք, ճիշտ եմ կտրում թե ոչ։ Զվարթ ջան, դու գիտես արդյոք, որ այս անգամվա հրավերը հատկապես մեզ հուշել են նկարահանող խումբը, ռեժիսորը, օպերատորը եւ իր օգնականը, այսինքն քո պատրաստած ուտեստանական համեղ է, որ խնդրել են, որ նորից դու ուտեստ պատրաստես, այս անգամ կտեսնենք, նորից կհրավիրեն, թե չէ։ Սկսեցինք տապակելը։ Ես կտրատեմ, մինչև դա։ Ընտրել ենք կարմիր բիբարը խորոված, ուղղակի գունայինով, գունայինը գեղեցիկ լինելու համար։ Թե չէ կարող են ընտրել նաև կանաչը, իսկ կանաչը ինչ է, լավ գույն չէ։ Գեղեցիկ է, ուղղակի աղցանի մեջ գունային համադրության համար ընտրել ենք կարմիրը։ Լավ, իսկ ընկույզը ինչի եք բովել։ Ընկույզը բոված ավելի համեղ է, հա, աղցանի մեջ։ Վաու, հիմա մեր հեռուստադիտողները սկսելու են յուրաքանչյուր անգամ, երբ որ ընկույզ օգտագործեն, սկսելու են բովել նոր օգտագործել։ Ընկույզի երևի մեջի եթերայուղերն էլ դուրս է գալիս բովելուց, ինքը իր համը ավելի լավ է տալիս։ Այն կարևոր նյութը, որ օգտակար է, մնում է մեջը։ Բնականաբար, ուղղակի նա ավելի համեղ է դառնում։ Այսինքն արխային կարող ենք տապակել, բովել նոր, որտեղ են գիտենք ընկույզը շատ օգտակար է։ Ինչ ենք անելու հիմա։ Շատ չենք տապակելու, չէ։ Չէ, մի քիչ թող կարմրի։ Կարմրի։ Այո, մի փոքր։ Լավ։ Ես կտրատեմ նաև կանաչ սոխը։ Կտրատի նաև կանաչ սոխը։ Վերցրեցինք մի քիչ մաղադանոս։ Կանաչ սոխ մաղադանոս։ Այդպես։ Ես մինչև եք խառնեմ։ Ես պատրաստ եմ զեկուցելու, որ հավի կրծքամիսը
արդեն կարմրել է։ Բոված ընկույզն էլ մի փոքր մանրեցնենք։ Դի կտրատենք։ Մի փոքր։ Ավելացնելու ենք բրինձը։ Արդեն խաշված։ Մեզ այն սառն է հարկավոր, տաք պետք չէ։ Վերջ։ Հիմա ավելացնենք։ Այո։ Մի փոքր համեմ ենք աղ և սերմի բարով, մի փոքր։ Լավ։ Ես արդեն ավելացնելու ենք անկուրիս ձիթապտուղ։ Այն լավ խառնելուց հետո նոր միայն կավելացնենք թթվասեր։ Նորից ես հիշեցնեմ, համեմված կրծքամից տապակեցինք, կտրատեցինք խորոված կարմիր տագդեղը, քաղցր, կանաչ սոխ մաղադանոս, խառնեցինք այս ամբողջը, ավելացնենք բրինձ, թթվասեր, հավատացնում եմ շատ համեղ է։ մի քիչ սեր, մի քիչ հոգու ջերմություն։ Բնականաբար։ Չէ՞։ Այո։ Եվ ափսեն, որի մեջ պիտի մատուցենք։ Մառոլ չունենք։ Ամեն ինչ ունենք։ Հազարի տերևները դնենք, մեկ անկյունում, հա։ Եվ մատուցենք, իրոք, որ գունային այսպես գամման հիանալի է, իզուր չէ, որ դեր մինչ հիմա վիճաբանություն է գնում, թե լոլիկով և վարունգով աղցանը, երբ որ ի հայտ եկավ, հաշվի էր առնված նրանց գունային հատկությունները, թե համային, կարծում եմ նախ և առաջ գունային։ Բնականաբար սկզբից տեսնում է աչքը, հա։ Այո, աչքը տեսնում է, աչքը ուզում է, իսկ մենք պարտավոր ենք բավարարել։ Հետո հագենում ստամոքսի սովածությունը։ Շատ լավ, Զվար ջան, եթե ունես առաջարկ, եթե ունես մեր հեռուստադիտողներին մի ասելիք, խնդրում եմ ասա, որովհետև նկարահանող խումբը շտապում է, որ այս ուտեստը տեսնի, համտեսի։ Բարի ախորժակ։ Բարեկամներ պատրաստեք և, ինչպես ասում են, բարի ախորժակ կլինի այնպես։ Ես ձեր անունից ուզում եմ ևս մեկ անգամ շնորհակալություն հայտնել Զվարթին, որ ժամանակ գտավ և չմերժեց մեր համատեղ խնդրանքը և այսօր ներկայացավ մեզ։ Շնորհակալություն Զվարթ, ապրեստուր։ Սելեմ շնորհակալ։ Հարգելի հեռուստադիտողներ, այո, մեր ընտանիքներում թող շատ լինեն այսպիսի հետաքրքիր ուտեստներ, այսպիսի հետաքրքիր աղցաններ, և մենք ընդհանրապես սնվում ենք գիտակցված և կունենանք արդեն էլ ավելի առողջ, էլ ավելի երջանիկ օրգանիզմ։ Մենք պարտավոր ենք միշտ հպարտ լինելու, հայ լինելու։ Բարեկամներ, հպարտ լինենք հայ լինելու համար, ունենանք համբերություն և տարածենք բարություն, ևս մի քիչ և ամեն ինչ լավ է լինելու։ Ցտեսություն բարեկամներ։ Աղցան, հավի կրծքամիս 100 գրամ, խորոված տագդեղ 50 գրամ, ձիթապտուղ 50 գրամ, բոված ընկույզ 50 գրամ, խաշած բրինձ 100 գրամ, կանաչի, թթվասեր, աղ, պղպեղ, բարի ախորժակ։